Հարգելիներս, շարունակում եմ։ Եկեք կարդանք այն վերնագիրը, այսպես ասած, միտքը, որը առանձնացրել եմ։ Եթե ուզում ենք փոխել մեր կյանքը, նախ եւ առաջ փոխենք մեր համոզմունքները։ Ահա ցայլեն գլխավոր միտքը, որը ասացի, որ դրել եմ վերնագիրը ընտրելու հիմքում։ Եվ այսպես փորձելու ենք կանգառներով ընթերցանություն անել։ Կարող եք իհարկե էկրանից կարդալ, բայց փորձեմ ես կարդալ։ Բայց մինչ կարդալը ձեզ ուզում եմ այսպիսի մի հարց տալ, խնդրելու եմ կրկին 5 մասնակից հերթով ձեռք բարձրացնելով խոսեն այս հարցի շուրջ։ Դες մի հարց եմ ուզում։ Երբևէ մտածել եք, որ դուք ինչ-որ կապանքների մեջ եք, զգացել եք ձեզ կապանքների մեջ։ Խնդրում եմ պատասխանել ոչ թե այո, ոչով, այլ մեկնաբանությամբ։ Շնորհակալ կլինեմ։ Նորից օգտագործենք ձեռք բարձրացնելու սկզբին, որ իրար չխանգնենք, համեցեք։ Լիլիթ Մնացականյան։ Շնորհակալություն։ Այո, ես ինձ զգացել եմ կապանքների մեջ, երբ որ առաջին անգամ փորձեցի աշխատել, ուզում էի բաներ անել դպրոցում եւ իմ աշխատանքի մեջ, որը անհասկանալի եւ անընդունելի է շատ այլ դասվարների կողմից։ Շատ լավ, շնորհակալություն։ Լսենք այլ կարծիք։ Արև Մելքումյան։ Համեցեք, Արև ջան։ Բարև ձեզ։ Ես այո կապանքների մեջ եղել եմ եւ դա եղել է իմ բարբարին բնորոշ ակցենտը։ Ուստանողական տարիներից ձևավորված կապանք է, որը մինչև հիմա դեռ կա։ Շատ լավ, շարունակենք, լսենք եւս երկու հոգու։ Այս պահին ձեռքեր չեմ տեսնում, ես ուրիշ։ Շատ լավ, եթե չեն ցանկանում արտահայտվել, ոչինչ, շարունակենք, բայց խնդրելու եմ ակտիվ լինել։ Այս պատմությունը սերտ կապ ունի հենց այդ կապանքների մեջ զգալու հետ։ Հիմա փորձենք կարդալ։ Առաք փղի մասին։ Մի անգամ անցնելով կենդանաբանական այգու փղերի մոտով, մի մարդ հանկարծ կանգ առավ, զարմանքով նկատելով, որ այնպիսի վիթխարի կենդանիներ, ինչպիսին փղերն են, պահվում են կենդանաբանական այգում միայն մի բարակ պարանով, որը կապված էր իրենց արջևի ոտքից։ Ոչ շղթաներ կային, ոչ վանդակներ, ակնհայտ էր, որ փղերը հեշտությամբ կարող էին ազատվել այդ պարանից, բայց չգիտես ինչու նրանք դա չէին անում։ Հերթական կանգառի մոտեցանք, սիրելիներս, եւ հարց ձեզ. ինչ եք կարծում, ի՞նչն է պատճառը, որ փղերին չէին պահում վանդակներում։ Ինչպես հիշում ենք, երեխաներին եւս բնականաբար այս մոտեցումը, որ ես այսօր ընտրել եմ, այն նպատակով եմ ընտրել, որ դուք սա համապատասխանեցնեք ձեր դասի թեմային եւ ձեր նպատակին ու կիրառեք, եւ գիտենք, որ երեխային չի կարելի միանգամից ուղղել մի քանի հարցադրում, եւ հիմա սկսենք հարցերին պատասխանել մաս առ մաս։ Ինչ եք կարծում, ի՞նչն է պատճառը, որ փղերին չէին պահում վանդակներում։ Լսում ենք 3 հոգու։ Համեցեք։ Հիշեցնեմ, որ եթե ակտիվ չենք լինելու, 3 ձեռք ունենք, Մայրամը նարինեք եւ ձեռքը կարող են ստացել։ Համեցեք, համեցեք։ Փողերը չեն փորձում փախչել, որովհետեւ նրանք դեռ փոքր հասակից, ոնց որ դասիրակել են իրենց, միշտ կապել են, շփաներ ամրացրել են, հաստատել են, եւ եթե դուք բնական շարունակությունը կարդացել եք կամ տեղյակ եք, կխնդրեմ առաջ չանցնել հարկերից։ Հա, չէ, չեմ բացել։ Ինչ կարծում, ի՞նչն էր պատճառը, որ փղերին չէին պահում վանդակում։ Մեր կարծիքը գրենք, լավ։ Այստեղ Լիանան է ձեռք բարձրացրել, Արևը, Լիանա, համեցեք։ Ահա, որովհետև գիտեն, վստահաբար գիտեն, որ միևնույն է, եթե նրանց պետք լինի այդտեղից դուրս գալու, անպայման կկոտրեն ու դուրս կգան։ Շատ լավ, շնորհակալություն, Լիանա ջան։ Աննա Պողոսյանը գրել է, փախնելու հավանականությունը փոքր է, շնորհակալություն։ Ք
Քնարի Գալստյան։ Ես կփորձեմ պատասխանել այսպես. Միգուցե չէին կապում, որպեսզի փղերի մոտ իմիտացիա ստեղծեին ազատության, այսինքն փղերին թվաց, թե իրենք ազատության մեջ են։ Շատ լավ, շնորհակալություն։ Անցնեմ առաջ ուղղելով հաջորդ հարցահարգելիներս։ Ձեր կարծիքով պատմվածքը ինչի մասին է։ Եվ խնդրում եմ պատասխանելով ասել նաև ինչու եք այդպես կարծում։ Լավ, լսում եմ։ Ձերքում եմ երեքով Լիլիթ ջան, ահա։ Լիլիթ Մնացականյան։ Շնորհակալություն։ Կարծում եմ փողերը ասոցացվել են այն մարդկանց հետ, ովքեր սիրում են ազատություն եւ յուրաքանչյուր դեպքում կհասնեն ազատության։ Կարծում եմ հենց դրա մասին է այսօրվա այս փոքրիկ պատմությունը կամ առակը։ Շատ լավ։ Գեգա Կասպարյան։ Լսվում է իմ ձայնը։ Այո։ Այո, այո։ Ես էլ եի կարծում ազատության մասին է։ Այն էլ կարծիքը հնչեց, որ փղերը կոչ ազատության մասին, ազատ արտահայտելու միտքը, ցանկությունը, սովորեցնել երևի երեխաներին առակով դա։ Լավ, որ ազատ արտահայտեն կարծիք։ Քնարի Գալստյան։ Ամբելիկյանը։ Ես Քնարի կարծիքը խոսեց, թե էլի ասեք Քնարի ջան։ Ես կարծում եմ, որ դեսկիզբը տեսնում ենք ենթանաբանական այգում ոտքին բարակթելով կապված։ Իրականում անկեղծ կլինեմ, պատմությունը ինձ շատ վաղուց է ծանոթ, բայց ես փորձում եմ ավտանոցի նայել։ Ավելի հետաքրքիր այդպես։ Միգուցե այս պատմությունը, որ մարդը մի փոքրիկ կապի պատճառով հենց գալ բանտարկված, շարժվել տեղից։ Այստեղ Դավիթ Վարդանյանը նշել է վանդակների մեջ լինելու դեպքում նրանք կձգտեին փախչել, հա, կարծիք է, շնորհակալություն։ Լուսինե Զաքարյանը սովորություն էր մնալ տեղում, ընտելացնելու մասին դարձյալ նշել է Դավիթը, Ժենյան մարդկային բնավորության, Աստղիկ Ասատրյանը քննադատական մտածողության զարգացման, ուժեղները չեն վախենում ոչինչի, Ծանինը նշել Մովսիսյան, Արաքսիա Սաղոյանը նշել է, կարծում եմ նրանք հարմարվել էին այդ միջավայրին, այդ պայմաններին։ Շատ լավ, շնորհակալություն բոլորիդ կարծիքների համար։ Անցնենք առաջ, Քրիստինեի կարծիքն էլ չանտեսենք, իրավիճակին հարմարվելու։ Սյուզաննա նշել է, Զոհի կարգավիճակին հարմարվել էին։ Շատ լավ, ձեր ցուցտվությամբ անցնենք առաջ, ընթերցում ենք հաջորդ հատվածը։ Մարդը մոտեցավ վարժեցնողին և հարցրեց, թե ինչու են այդ վիքարի և հիասքանչ կենդանիները պարզապես կանգնել և փորձ չեն անում ազատվելու համար։ Եվ վարժեցնողը պատասխանեց, երբ նրանք երիտասարդ էին և անհամեմատ ավելի փոքր չափերով, քան հիմա, մենք կապում էինք նրանց այդ նույն պարանով և հիմա, երբ նրանք մեծացել են, հնարավոր է այդ նույն պարանով պահել նրանց։ Մեծանալով, նրանք շարունակում են կարծել, որ պարանը կարող է կապված պահել իրենց և փախչելու փորձեր չեն անում։ Այդ կենդանիները ամեն րոպե կարող են ազատվել իրենց սահմանափակող կապանքներից, բայց քանի որ հավատում են, որ չեն կարող, նույնիսկ չեն էլ փորձում, և իրենց ողջ կյանքը մնում էին կանգնած տեղում։ Կարծում եմ այս հատվածը ևս ձեզ հետաքրքրեց, և հիմա դարձյալ կանգառ ենք անում, և հետևյալ հարցը. Այժմ ի՞նչ կարծիք ունեք, զարմացած եք, ի՞նչ եք կարծում, փղերը ի՞նչ են զգում։ Եկեք խոսենք նրանց զգացողությունների մասին։ Լսում եմ։ Եկեք խոսեն այնպիսի մասնակետները, ովքեր այն մասնակետները, ովքեր դեռ չեն խոսել։ Հարգելիներս, ազատ Նարինե, Նարինե Սողոմոնյանը ձեռք է բարձացել, դեռ նախորդ անգամ։ Իմ կարծիքով այս պատմությունը ավելի շատ մարդկային բնավորության կարծրատիպերի մասին է, երբ մարդը և առհասարակ հասարակությունը սովորում է որևէ կարծրատիպերի ընկալումների և այդպես այդ սովորույթի ուժով շարունակում են ապրել և ոչինչ չփոխել իրենց կյանքում, ինչպես փղերը։ Նարինե ջան, անպայման այդ հարցը լինելու է, այսինքն նպատակի բնակրիության մասին, կխնդրեմ բուն հարցին պատասխանել, ի՞նչ կարծիք ունեք, զարմացած եք, ի՞նչ եք կարծում, փղերը ի՞նչ են զգում, զգացողությունների մասին ենք խոսում, հարգելիներս։
Հղերը հարմարավետություն, իրենք դուրս չէին գալիս իրենց հարմարավետության զոնայից, իմ կարծիքով։ Շնորհակալություն, հարմարավետություն, այլ կարծիք։ Երմինեն Պետրոսյան նշել է վաղ։ Հղերի համար սովորական էր, իրենք այլ տարբերակում, այլ պայմաններում չեն ապրել, հանգստություն են զգում հղերը, հարմարավետություն։ Շնորհակալություն, այլ կարծիք։ Լիանա Հարությունյան։ Ես կարծում եմ, նրանք զգում են, որ նրանք անկարող են փախչել, չնայած արդեն նրանց համար միևնույն էր, հաստ պարանով է նրանց ոտքը կապված, թե մեծ շղթաներով, հաստ շղթաներով են անկարողություն։ Զանա Բեկ Նազարյան և Հասմիկ Անտոնյան։ Ես կարծում եմ, որ թղերի մտածողության մեջ կա այսպիսին բան, նրանք ուրիշ կյանք չեն տեսել, նրանք ուրիշ բանի չեն ձգտում, այսինքն տեսել են այն, ինչ որ ապրել են, և դրանից դուրս, այսինքն մտահոգի զոնա, այսպես կոպիտ ասած, այնքան զարգացած չէ, որ երազանքներ ունենա։ Տվյալ պահին իմ կարծիքով թղերը երազանքից զրկվել են այդ փոքրիկ պարանի պատճառով։ Շատ լավ, շատ գեղարվեստական էր, շնորհակալություն։ Բարև ձեզ նախ, ես կարծում եմ, որ զգացողությունների առումով շատ մարդկային զգացողություններին ապրումակցելու առումով ավելի ճիշտ, եթե այսպես ասեմ, ինձ թվում է սա մոտ է այն իրավիճակին, երբ դու զգում ես բնական ազատության հոտը, բայց վաղ կա այդ ազատությունը վայելելու։ Շատ լավ, շնորհակալություն, ձեր կարծիքները, զգացողությունները կարող եք անպայման մեկնաբանություններում գրել, շնորհակալ եմ, անցնեմ առաջ ձեր թույլտվության։ Հասուն Փիղը վաղուց մոռացել է, թե ինչ է նշանակում պայքարել ազատության համար։ Փոքր տարիքում նա հասկացել է, որ չնայած իր ջանքերին ինքը կմնա կապված, և ահա, վերածվելով մեծ ու հզոր Հասուն Փղի, որը ավելի ուժեղ է, քան տասնյակ մարդիկ, նա շարունակում է հավատալ, որ ինքն ընդամենը կալանավոր է և չի փորձում պայքարել ազատության համար։ Մինչդեռ փոքրիկ Փիղը, որ չի հանձնվում, այս ու այն կողմ է նետվում, դեռ չի կորցրել իր ազատության տոկտամը և հավատը, որ հաջողության կհասնի։ Ճիշտ այդ Հասուն Փղերի պես մեզանից շատերն են կարծում, որ չեն կարող անել ինչ-որ բան, միայն այն պատճառով, որ մեկ անգամ ավելի երիտասարդ ու անփորձ ժամանակ դա իրենց մոտ չի ստացվել։ Այսքանն էր բնակիրը և հիմա վերջին հարցերը։ Ինչ եք կարծում հղերին կապելու հարցի մասին։ Ձեր կարծիքով դերը բարի էր, թե չար էր։ Ես ուղում եմ մի քանի հարց, քանի որ հետո խոսելու հնարավորություն տալու ենք մի քանի հոգու, որպեսզի անդրադառնանք, հասկանում ենք, որ այս հարցերի քննարկումը պետք է լինի մաս-մաս։ Իսկ հիմա ինչ եք մտածում։ Խնդրում եմ, խոսեք, լսում եմ։ Այստեղ ձեռքեր կամ բարձրացած, ուզում եմ հասկանալ, մնացել է նախորդ անվանից, թե Նելի Քոչինյան, լավ, սկսենք, հետո Նվարդ Խաչատրյան։ Նելի, միկրոֆոնը միացրեք նոր։ Լավ, գուցե բարև Նելի ջան։ Նախ կարծում եմ, երբ փղերին փոքրուց կապել էին, կապանքների էին ենթարկել, դա բարի նկատառումներից ելներով էր արվել, բայց աստիճանաբար երբ մեծանում է Փիղը, չէ որ ինչպես աշակերտներին մենք կապանքդատական մտածողությունը թույլ չենք տալիս, որ նրանք խոսեն մինչև վերջ, նույնը կարծում եմ փղերի հետ է, նրանց կապանքները ենթարկեցին բարի նկատառումներից ելնելով։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք Նելի ջան։ Նվարդ Խաչատրյան։ Բարի ու ձեզ, իմ կարծիքով փղին կապակների մեջ դնելու հենց իր սկզբանե առաջին իրավիճակով կարողացել են տիրապետել իրավիճակին, և հենց տերը, եթե զուգահեռ ուղիղ իմաստով ասենք, այս իրավիճակով փղին ի սկզբանե կարողացել է կապանքների միջոցով ենթարկել իրեն, որը նաև առօրյա իրական կյանքում է հանդիպում այդպիսին։ Փիղը ինքը հարմարվել է իր կապանքների հետ և այլևս մտածելու և գործելու ոչ մի միտք մտադրություն չունի։ Կարծում եմ այսպես։
Շատ լավ, եւս մեկ հոգու լսենք։ Երևի լսենք օրինակ Քնարի Գալստյանին։ Ես բարին ու չարը չգիտեմ, ամեն դեպքում այս արարքով մարդը փորձել է խառնվել բնության գործին եւ փղին, որը ի սկզբանե ստեղծված է բնության մեջ ազատ ապրելու համար, ենթարկեցնել իրեն։ Երևի թե ավելի շատ չար է, քան բարի, որովհետեւ փղին կապելով նա ինչ որ շահ է հետապնդում, չէ՞, հետագայում կրկեսներ տանել, թեկուզ կենդանաբանական այգի եւ այլն, դրա համար կարծում եմ, որ տերը այս պարագայում չար է։ Նելի ջան, այստեղ կոմենտներում են մաթիվ կարծիքներ ունեն, գուցե կարդանք մի քանիսը։ Իհարկե, իհարկե, սիրով, մեկ վայրկյան։ Մեկ վայրկյան, սկսենք սկզբից։ Թերահավատություն սեփական ուժերի եւ ցանկությունների նկատմամբ սա նշվեց, բարության եւ չարության հետ կարծում եմ կապ չունի, նա մեկն է, ով պահում է կենթանուն, իսկ այդպիսի կենթանուն պահելու համար պետք է կապեր, Անտոնյան հասկանիքն է նշել, շնորհակալ եմ։ Հրանուշ Թորոսյան, տերը բարի էր, նա մտածում էր, որ եթե բաց թողնի, մարդկանց կվնասեին փղերը։ Ժաննա Հարությունյանը, տերն ուղղակի հնազանդեցրել էր փղին, վարժեցնելով եւ ենթարկելով իրեն։ Կրկին Տիկին Հասմիկը, պատմվածքի հիմնական միտքը պայքարելն է, ոչ մի բանի հետ չհարմարվելը, այլ փորձել, փորձել եւ փորձել։ Աննա Պողոսյանը, կանխամտածված քայլը վերահսկելու համար։ Լուսինե Վիրաբյանը, կցանկանայի ներկայացնել նստեի խոսքերը, կարծում եմ փղերը արդեն հիաստափել էին պայքարից, Աննա Արոշանյանն է նշում։ Արաքսիա Ստաղոյանը, կապել էին, որ պեսի փղերը չկարողանան երկխեր փնտրել, զարգանալ, ճանաչել շրջապատը։ Մարինե Դարփինյանը նշում է, որ տերը բարի էր։ Անի Մովսիսյանը, կարծում եմ տերը մեր ծնողներն են կամ ուսուցիչները, իսկ փղերը մենք ենք, ում քիչ-քիչ են թույլ տալիս ազատություն։ Արևիկ Վարդանյան, ազատությունից ձերկելով կենթանում, որը պետք է ազատության մեջ մեծանար, ինչ բարության մասին է խոսքը։ Տովինար Չիլինգարյանը, ազատության ձգտողները ոչ մի հաստ ու բարակ կապանքներ հաշվի չեն առնի։ Նազանին, Միա Կողմանիորեն չմտածենք, Թագուի Սրապինյանը, տերը հայ է։ Լուսինե Վիրապյանը, շղթաների մեջ ծնվում, ապրում եւ մեռնում ես, դու ես մեղավոր, որովհետեւ թույլ ես, հետաքրքիր, մեր նստեհի խոսքերը մեջ բերվեց։ Անուշ Մարկարյանը, տերը վարվելու ուրիշ ձև չգիտեր։ Մարիամ Դանիելյանը, այնինչ հաճախ լսում ես եւ քեզ դրանում համոզում են, սկսում ես ենթագիտակցաբար հավատալ։ Ձեր կարծիքները կրկին շատանում են, եկեք ձեր թույլտվությամբ շնորհակալ եմ սենց ակտիվ մասնակցելու համար, հետ վերադառնամ։ Այստեղ խոսվեց, թե պատմության հիմնական իմաստը ո՞րն էր, եւ կարծում եմ առակի հիմնական իմաստը մենք գտնում ենք նրա վերջին տողերում։ Ճիշտ է, հասում փղերի մոտ պես մեզանից շատերն են կարծում, որ չեն կարողանել ինչ որ բան, միայն այն պատճառով, որ մեկ անգամ ավելի երիտասարդ ու անփորձ ժամանակ դա իրենց մոտ չի ստացվել։ Հարգելիները, սա էր մեր գլխավոր միտքը, հասկացանք, կապեցինք թե քննադատական մտածողության հետ, թե մեր ծնողների հետ, թե մեզ հետ որպես ուսուցիչներ, եւ ձեր բոլոր վերլուծությունների հետ ու կարծիքների հետ խիստ համաձայնը։ Միայն այն կասեմ, որ ընտրել եմ այս բնակիրը, որպեսզի նաեւ այն ուսուցիչներին, ովքեր համարձակցեն, ովքեր շատ ստեղծարար են, ունակ են, բայց համարձակցեն, կոչ անեմ համարձակ լինել, փորձել, ինչպես Տիկին Հասմիկ ներկրել, այո, երբեք այստեղ դադար չառնել ու անպայման ամեն բան լավ կլինի։ Ինչպես ցանկացած գործընթաց պլանավորելիս եւ ընթացքում էլ հաջորդ քայլերը ի կատարածելիս, ես ցանկանում եմ, հարգելիներս, այսօրվա մեր հանդիպումը ինքս ինձ համար այսպես հետադարձ կապով հասկանալ արդյունավետությունը, որպեսզի իմանամ հաջորդ մեր աշխատանքները ինչպես կառուցել։ Ձեզանից այս աշխատանքը կատարել ընդամենը 2 րոպե կպահանջի։ Խնդրելու եմ, այս կիսատ հարցեր է կոչվում այս մեթոդը, կիսատ հարցերի միջոցով ես փորձում եմ ստանալ իմ հարցերի պատասխանը։ Փորձենք դասընթացի գնահատումը իրականացնել։ Ես նախադասության մտքի սկիզբն եմ տվել, դուք պետք է շարունակեք։ Ես այսօր սովորեցի, ինձ զարմացրեց, այսօրվա հանդիպման ամենաօգտակար բանը այսօր ավելին կսովորեի, եթե։ Խնդրում եմ 2 րոպե էկրանի նայելով ձեզ մոտ գրառումներ անել, Լիլիթյան տանկ այդ 2 րոպեն, որից հետո մի քանիսին լսենք։
Բահելեմ ակադեմիականությունը, ահա, լսում եմ ձեզ։ Բոլոր հարցերին պիտի պատասխանենք։ Այո, յուրաքանչյուրը, ոչ, յուրաքանչյուրը պետք է անդրադառնա այս 4 կետերին, ամեն մեկը իր համար։ Պահպանել եմ ակադեմիական ազնվությունը եւ քաղաքացիական ցանկն այստեղ ներառված որից օգտվել եմ։ Դա ուղղակի ես ուզում եմ ցույց տալ, որովհետեւ ես դրան խիստ հետևում եմ։ Եթե արդեն կան մասնակիցներ, որ պատրաստ են, կարող ենք լսել Լիլիթյան, մյուսները այդ ընթացքում աշխատեն։ Եմ ջան, այս պահին կարծես թե ձեռքեր չունենք, բայց եթե որևէ մեկը ցանկանում է խոսել, համեցեք։ Չաթում որևէ բան գրվում է։ Ես այսօր սովորեցի, ահա, արդեն որոշները գրվում են չաթում։ Տեսնենք ով է ցանկանում արտահայտվել, մենք ձեզ սպասում ենք։ Ալո։ Տեսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նարիրաբյանն եմ, Շիրակի մարզ խաղակարտիկ, շնորհակալություն եմ ուզում հայտնել հարգելիների Beeline-ին այսօրվա հետաքրքիր եւ բովանդակալի դասընթացի համար։ Բնականաբար ինչ սովորեցինք այսօր մենք։ Մենք սովորեցինք սարկաստել մեր քննադատական մտածողությունը։ Առավել եւս այս մտածողությունը անհրաժեշտ է օգտագործել պատմության դասընթացներին, որտեղ երբ որ աշակերտները կարծիք են հայտնում, ինձ համար առավելագույնս ոչ միայն պատմության դեպքերն ու իրադարձությունները շարադրելն է, այլ արժևորելն ու քննադատելը, որտեղ այսօրվա մեր պատմությունը վաղը մյուսօրը այդ ձևով է ընկալվում եւ այն ձևով է ներկայացվում։ Կարծում եմ զարմացրել, ինչ որ բան մեզ չզարմացրեց, բայց այսօրվա հանդիպումը մեզ համար տվեց շատ բան օգտակար, որտեղ նոր մտքերը ծնում են նոր ողապարներ։ Շնորհակալ եմ նոր գաղապարների եւ նոր դասերի համար, այնպես որ առիթ կունենանք դերևս լսելու ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեր։ Լսենք այլ մասնակցի։ Ռուզանա Բեկնազարյան եւ հետո Լիլիթ Մնացականյան եւ Արմինե Հարությունյան։ Ինչ սովորեցի արդյոք, քննադատական մտածողությունը, որ արդյունք է, ես միշտ մտածել եմ, որ դա process է, process-ի մեջ ենք մենք անընդհատ, բայց հենց այն, որ կարճ կոնկրետ քննադատական մտածողությունը արդյունք է, քիչ թե շատ նորություն է։ Ինձ էլ որպես այդպիսին ոչինչ չզարմացրեց, մի քիչ զարմացրեց 100 հոգու մեջ пассивությունը։ Ես գիտեմ, որ մեր ուսուցիչները շատ լավն են, իրենք շատ համարցակ են, պարզապես երևի նոր ենք, առաջին անգամ ենք հանդիպում, գուցե դա էր պատճառը, ընդհանրապես դա զարմացրեց։ Ամենաօգտակար բանը, որ այսօր իրսի, դա միշտ հնարավորություն է, ամեն դեպքում փնտրել հնարավորություն է, ցանկացած պարագայում փնտրել, ցանկացած դժվարություն տալիս է մեզ նոր հնարավորություն, սա այսպես եմ ես առաջարկում, նույնիսկ ամուր այսօր։ Ինչ կլինի, եթե ժամանակը շատ լիներ, ընդգուցե շատ ավելի կարծիքներ լինեին եւ փոքրի փոխանակումը ինձ շատ ավելի բան տար, նաեւ քանի որ երևի էլ չխոսեմ, շնորհակալություն եմ ուզում հայտնել թե ձեզ, թե մասնակիցներին։ Շատ հաճելի է, ցանկալի է, որ հատկապես մարզերում մենք քիչ ենք հանդիպում եւ ցանկալի կլիներ, որ նման զրույցներ, նման սեմինարներ շատ ավելի լինեին։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Այն ինչ որ մեկը էլի որ ուզում է արտահայտել։ Ես ուզում եմ արտահայտել։ Այսօր ապրելին, եթե
պահելով ակադեմիական ազնվությունը չեմ կարող չնշել, եթե տեքստի շարունակությունները չտեսնեի։ Ես մի տեսակ հայտնվեցի ձեր այս սկզբի նշած կապանքների մեջ ու ընդհանրապես չէի կարողանում որևէ որին էլ ձևափոխել, չգիտեմ, այդ վերջապանը ինձ անընդհատ անհարմում է, որ ես շարունակությունը տեսնում եմ։ Մնացածին ես համոզում եմ։ Աստղիկը խոսեց, կամ ես նույնպես կուզեի ավելացնել։ Ես Նվարդը խոսեմ։ Ես նույնպես գիտեք ինչ կուզեի ավելացնել, այսօրվա մեր հենց հանդիպումը կարծես թե վերնագրի հետ զուգահեռ ուղիղ հաղորդակցության մեջ է։ Մենք ինքներս բոլորս մեր կապանքներով ինչ որտեղ ցույց տվեցինք հենց դասի վերնագրի էությունը։ Հույս ունեմ, որ հենց դասը ավարտելուն հետ յուրաքանչյուրս մեր կապանքների, փոքր կապանքների մասին մեկ անգամ ևս կմտածենք և կփորձենք հաջորդ դասերը և ավելի արդյունավետ մատնանք, որ իմ նպատակին հասել եմ։ Քանի որ այո, ես ա կարծես թե հենց դասերի հետ ես այդ կապանքները նկատել եմ և դրա համար է տեքստը այսպեսին դրված։ Սա կարծես թե ուղիղ հենց անդրադարձներ այն վերնագրի, որը մենք այսօր քննադատությունը ներկայացրեցինք և քննարկեցինք։ Շնորհակալություն այդ արխիվ դասի համար։ Մարինե։ Ահա, ես Մարտունու համար մեկ հիմնական դպրոցից եմ ու այսօրվա այս վերապատրաստումը ինձ շատ շատ մեծ բան տվեց, որովհետև սկսնակ եմ այս գործում, այս բնագավառում, այսօր սովորեցի լինել ավելի համարձակ, քանի որ ավելի տեսնում եմ ավելի շատ ստաժով, այս ստաժով, այսպես ասեմ, ավելի շատ տարիների փորձ ունեցող մասնագետներ, ինձ շատ մեծ բան տվեց վերապատրաստումը։ Այսօր զարմացա մարդկային մտածելակերպի վրա, որ մարդիկ կարող են տարբեր բնագավառներում նույնիսկ մեկ բառի փոփոխությամբ մտածել տարբեր բաների շուրջ։ Այսօրվա հանդիպման ամենաօգտակար բանը, որ ինձ համար վերցրեցի, նորից եմ կրկնում, սկսնակ եմ իմ գործում բնագավառում, վերցրեցի իմ փորձը, համարձակությունը, որ լինեմ ավելի համարձակ և ավելի ստեղծագործ։ Եվ այսօր ավելի կսովորեի, ավելին կսովորեի, եթե էլի եմ նորից կրկնվեմ փորձառու մարդկանց հետ է աշխատում, ավելի շատ կսովորեի, եթե ժամանակը մի փոքր երկար լիներ, կարողանայի ավելի շատ աշխատել։ Շնորհակալ եմ ձեզ վերապատրաստման համար։ Շնորհակալություն, Լիլիթ ջան, երևի անդրադառնանք գրառումներին, կկարդա։ Այո։ Ես կարդամ։ Հա, կարդացեք, մի քիչ բացեմ, այդ մեկ վայրկյան։ Շատ լավ, դես։ Գալիս է, հա։ Կարդամ, Նելի ջան, իսկ դուք բացել եք։ Ահա, այո։ Վարդան Եղիազարյանը ցանկանում է արտահայտել շատ հետաքրքիր կլինի լսել, համեցեք, Վարդան, կլսենք, իհարկե։ Լսեք։ Ես մի բան եմ ուզում ասեմ, լսում ա, չէ՞ ինձ։ Այո, այո, այո։ Ուրեմն, քանի որ ես մի քանի անգամ ձեռք բարձրացրեցի, բայց խոսք չհասավ, չէի սիրում ընդհատել, բայց հիմա կասեմ, այն պահը, թե ինչի, օրինակ, փղին ինչ ենք մանկուց բան անում, քանի որ ես այդ հարցը ինձ միշտ հետաքրքրել է և բանը միշտ տվել եմ, իմ հոպարս Կրկեսի տնօրեն նա Սոս Պետրոսյանը, ինձ թվում է բոլորը ճանաչում եք ու միշտ տվել եմ այդ հարցի պատասխանը, ինչի են փղերին կապում ու ստացել եմ այսպիսի մի պատասխան, քանի որ փղերը իրանք մանկուց կապվում են և իրանք սովոր են դրան և միշտ օրինակ էր բերում հոպարս Վովա փղիկի օրինակը, ասում էր, երբ որ փղիկը փախավ 1970 թվականին, ինքը ամեն ինչ ջարդում էր, զգացել էր այդ ազատության հոտը և ամեն ինչ ջարդում էր, ավելի ագրեսիվ էր դարձել, ասում էր, թե ինձ ինչի եք պահել այս կապանքների մեջ, երբ որ աշխարհը այսքան մեծ է։ Հետևաբար փղերին, երբ որ կապում են, ասում այն իմաստ ունի, որ թեկուզ մարդկանց համար, որ պետք չի միանգամից աշխարհին ցույց տալ, մարդը չի հասկանա, ճիշտ չի հասկանա աշխարհը,
հետևաբար քիչ-քիչ պետք է սովորացնես այդ ազատությանը եւ կրկեսի արդեն երբ որ օրինակ իրանք անում են այդ հարթակը որպեսի բան անեն, էլ կապված չեն իրանք, բայց արդեն գիտեն որ իրանք չեն կարող փախչել։ Իրանց այդ մտածողությունը այնքան չի գնում առաջ, որ իրանք մտածեն որ այդ իրանք աշխարից այն կողմ էլի աշխար կա եւ մարդկանց մոտ պիտի այդ կապանքները չլինի եւ միշտ զգտենք հասնել, երազել եւ համարձակորեն հասնել մեր երազանքներին։ Սովորեցի ես ճիշտ համարձակ, բայց սովորեցի այս պատմությունից հետո լինել ավելի համարձակ որոշ հարցերում, բայց եւ այդ համարձակությունը չչարաշահել, որտեղ դա կարաբերի վատ հետևանքների, միշտ լսել խորհուրդներ, եթե ասում են չի կարելի, ուրեմն չանել մեծին։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ բոլորիդ կարծիքների համար, հաստրեցի արդեն կարդալ, այստեղ կա կարծիք իմ կարծիքով խոսքային ուսուցիչների մասին է, որոնք թույլ չեն տալիս իրենց աշակերտներին ինքնարտահայտվել, պարտադրում են իրենց կարծիքը, համոզմունքները, դրանք պարտադրելով աշակերտներին որպես բացարձակ ճշմարտություն, իսկ արդեն նախ դասարանում են վախենում արտահայտել իրենց կարծիքը, իսկ 80 տարիքում չեն ունենում քննադատական մտածողություն։ Դու այն ես ինչին հավատում ես, շնորհակալություն, շնորհակալություն ես, եթե մի անգամ փորձում ես չի ստացվում, պետք է փորձել կրկին ու կրկին։ Ես այսօր սովորեցի ավելի համարձակ լինել, ձերբազատվել կոմպլեքսներից, շատ ուրախ եմ Դավիթյան։ Ես այսօր սովորեցի լինել ավելի համարձակ, ինձ զարմացրեց մարդկային մտածելակերպը, Մարինեն է գրել։ Ես այսօր սովորեցի, որ պետք չէ երեխաներին սահմանակել, թույլ տալ արտահայտել սեփական մտքերն ու կարծիքները։ Շատ հետաքրքիր եւ ուսանելի դասընթաց էր, շնորհակալություն, շնորհակալ եմ ձեզ։ Ես կցանկանայի անդրադառնալ վերջին նախադասությանը, ավելին կսովորեի, եթե խումբը ավելի քիչ լիներ, միգուցե սեմինար անցկացվեր ինտերակտիվ խմբային աշխատանքների միջոցով, այդպես ավելի ակտիվ կանցներ։ Շնորհակալություն Ամալիկ Վարդանյան կարծիքի համար։ Սովորեցի լսել երիտասարդ մասնագետին ու սովորել նրանից, շնորհակալ Կարեմ Լուսինե ջան, մենք սովորում ենք միմյանցից, դա իմ կարգախոսն է։ Ես այսօր սովորեցի լինել համարձակ եւ իմ տեսակետները ազատ բարձրաձայնել։ Ինձ զարմացրեց այն անհամարձակությունը, որ դեռ կա մեզանում։ Ես սովորեցի, որ քննադատական մտածողությունն արդյունք է, որին պետք է հասնել, Աննան է գրել Պողոսյան։ Շնորհակալություն, շատ ուսանելի է, շնորհակալ ենք ներձեզ, հարգելի Անի։ Ես այսօր սովորեցի ձերբազալվել բարդություններից, շատ ուսանելի էր եւ հետաքրքիր, Աննա Ստեփանյանը, շնորհակալ ենք ձեզ։ Ամենաօգտակար բանը լինել նախաձեռնող եւ փնտրել հնարավորություններ, այո։ Ես այսօր կրկին անգամ ընդգծեցի այն կարծիքը, որ քննադատական մտածողությունը ոչ թե առարկա այլ գործիք, աշխատանքի հետևանք։ Շնորհակալություն այս հնարավորության համար, շնորհակալ ենք նաև ձեզ, հարգելի Վիկտորիա։ Սովորեցի ազատ եւ անկաշկանդ մտածել, արտահայտվել։ Շատ լավ, շնորհակալ եմ բոլորի ձեր կարծիքների համար, հարգելիներս, այստեղ շնորհակալական խոսքեր են Լիլիթյան։ Ես բոլորը կարծես թե եւ կարդացի եւ ֆիքսեցի, անգամ հասցրել եմ նկարել, որը կարող եմ մեր տեսադասի կամ այդպես տեսանյութի ներքևի հատվածում տեղադրել, որ որևէ մեկը չմտածի, որ մենք իրականը չկարդացինք կամ անպայման չենք անտեսում, այո։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն գործընկերներ ջան, հատուկ շնորհակալություն հայտնեմ Նելին, որ իր ժամանակը տրամադրեց եւ այսօր մեր հարթակում անցկացրեց, շնորհակալություն ձեզանից յուրաքանչյուրին 2:40 րոպեները մեզ հետ անցկացնելու համար, եւ կարծում եմ, որ այսօր եւս այդպես հարստացած գիտելիքով գնալու եք, որը որ օգտագործելու եք ձեր առօրյա կյանքում, գործունեության եւ ուսումնառության ընթացքում։ Դե ինչ, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդիվ, հաջորդ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։